Կարծում եմ, որ ձեզանից յուրաքանչյուրը մտածել է, թե ինչ է սերը, և այսօր մենք կդիտարկենք այն գիտական տեսանկյունից։ Վերջերս հաճախ եմ լսում այսպիսի արտահայտություններ. Սրտին չես հրամայի, կամ սերը անբացատրելի երևույթ է։ Այդ արտահայտությունները ինձ ստիպեցին, որ ես խոսեմ այս թեմայով։ Առաջինը, որ պետք է հասկանալ, ոչ մի հրաշք այստեղ չկա։ Սերը քիմիական ռեակցիաների շարք է մարդու ուղեղում, և սիրտն այստեղ ոչ մի կապ չունի։ Սերը և նաև այլ էմոցիաներ կարգավորվում են ուղեղի միջոցով։ Սկզբում գործի են անցնում տեստոստերոնը տղամարդկանց և էստրոգենը կանանց մոտ։ Առաջանում են սեռական ցանկություններ, հետո տեղի է ունենում ֆենիլացիլամինի և ադրենալինի արձակումը օրգանիզմում։ Տարապանքի համար պատասխանատու է ֆենիլացիլամինը, հենց նրա կոնցենտրացիայից է կախված, ինչքան երկար կտևի մարդու անհանգստությունը, չունենալով հնարավորություն լինել սիրելիի կողքին։ Հաջորդում բարձրանում է էնդորֆինների մակարդակը, ակտիվացնելով իմունային համակարգը, այնպես որ, երբ դուք սիրահարված եք, ձեր մրսածությունից նույնիսկ հետք էլ չի մնա։ Հետևաբար առաջանում են հորմոններ՝ դոպամինը, հաճույքի հորմոնը, սերատոնինը, բավականության հորմոնը, օքսիտոցինը, գրկախառնության հորմոնը։ Հենց օքսիտոցինը սիրահարվածներին տալիս երջանկության և էյֆորիայի զգացողություն, և նաև արթնացնում է բազմանալու բնազդներ։ Հիմա ես երևի գոնե քիչ կլսեմ այն արտահայտությունները, որոնք ինձ ստիպեցին խոսել այս թեմայով։ Չնայած make love not war, և պետք չէ ավելորդ անգամ մտածել, ինչու եք դուք սիրահարվել, ավելի լավ է ուղղակի վայելել։